Լիազորությունը կասեց վաց դատավորին, առանց դատու դատաստանի կարող են ռեզերվ ուղարկել, նրա տեղը նոր դատավորի նշանակել։ Իսկ ամեղության կանխավարկածը ինչու է ոտնահարվում։ Գուցե դատավորի գործով քննության արդյունքում պարզվում է, որ դատավորը շատ ճիշտ որոշումներ է կայացրել եւ նրա լիազորությունները անարդար են կասեցվել։ Հենց այս հիմնավորմամբ է ընդդիմությունը դատական օրենսգրքում կառավարության առաջարկած նոր փոփոխությունները որակում արդարադատության բռնաբարություն։ Լավ, արդարադատությունը այս աստիճանի բռնաբարելու ցանկությունը, ձգտումը, կամքը, այս պահանջը երբ է ավարտվելու։ Երբ որ վերջնականապես դատական համակարգը դառնա ԿՊ իշխանության կամակատարը։ Դատական օրենսգրքում առաջարկվող փոփոխությամբ ստեղծվում է վերաքննիչ հակակոռուպցիոն նոր դատարան, կոռուպցիոն հանցագործություններ քննող եւ քրեական ու քաղաքացիական դատավորների կազմով։ Այս փաթեթի բոլոր փոփոխությունները միտված են դատարանների ծանրաբեռնվածությունը թեթևացնելուն, գործերը ողջամիտ ջրանկյալում քննելու սկզբունքի ապահովմանը եւ միանշանակ պետք է նպաստեն դատարաններում քննվող գործերով մեր քաղաքացիների հոգսի թեթևացմանը։ Ընդդիմությունը հակադարձում է մոտ 2 տարի առաջ էլ ԿՊԱԿ-ները բարձրագոչ հայտարարություններով կալանքի դատարաններ էին ստեղծում, ելի նույն հիմնավորմամբ, թե դատարանների բեռնաթափման համար են անում։ Այսօր էլ ճիշտ հակառակ հիմնավորմամբ վերացնում են կալանքի դատարանները, քանի որ դրանք արդեն կատարել են իրենց առաքելությունը, ասում է ընդդիմադիր պատգամավորը։ Այդ դատարանները այն ժամանակ ստեղծվել էր եւ ինչպես բարձրաձայնում էինք, նպատակը մեկն էր՝ ծառայեցնել սեփական քաղաքական ուժի դեմ պայքարող անձանց նկատմամբ կալանքի կիրառմանը։ Փաստը եւ հիմնավորումները շատ հստակ են։ Հիշեցնեմ Ջահանգիրյան օպերացիան։ Ընդդիմությունը պնդում է իր հրահանգները հլու հնազանդ կատարելու պատրաստ դատավորներին է իշխանությունը միաձայն դատավորներ ընտրում խորհրդարանում։ Մինասյանը չի հասկանում ԿՊԱԿ-ներին, թե դուք էլ դատավորների թեկնածուներ առաջադրեք, քննարկենք։ Երբ որ ընդդիմությունը թեկնածու առաջադրում, ամբողջ թիմով հարցակվում եք եւ գնում եք քվիարկելու, վերջում ձեր ԿՊ-ի որոշման նշանակված անձին բերում եք այստեղ իբր օրինականացնում եք։ Ասում է, մենք տեխնացու ենք բերում, բոլորով հարցակվում եք իրենց վրան։ Չհասկաց, հասա խորհրդարան է, եւ եթե կա բանավեճ, կա քննարկում, դա պետք չի ներկայացնել որպես հարցակվել, պաշտպանվել տրամաբանության մեջ։ Ի դեպ, 2 օր առաջ խորհրդարանը փակագաղտնի քվյարկությամբ ընտրել էր Վճռաբեկ դատարանի, հակակոռուպցիոն եւ վարչական պալատների դատավորներին, որոնց առաջադրել էր իշխող ուժը։ Վճռաբեկի դատավորներն ընտրվել էին միայն ԿՊԱԿ-ների քվեներով։ Ընդդիմադիր Հայաստան եւ Պատիվ ունեմ խմբակցությունները բոյկոտել էին ընտրությունը։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։